Քաղաքական դաշտը, ընդդիմադիր դաշտը մասնավորապես պետք է լինի նոր մարդկանցով լցված նոր քաղաքական ուժերի, որոնք որ ինչ որ ընտրության ժամանակ կփոխարինեն այսօրվա իշխանության։ Կարևոր չի։ Կարևոր չի ինչ դրույթի, չէ, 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 չէ։ Ստեղ ընտրվել է այլ մարտավարություն։ Արվում է ամեն ինչ։ Դահլիճից դուրս գալ, գնալ, չհասկանալով որ դահլիճից դուրս գալը մի ԱԻԲ է, վերադառնալը մեկ այլ ԱԻԲ է։ Այսինքն եթե դուրս ես գալիս, կամ պետք է չվերադառնաս, կամ դրան պետք է հետևի մի կտրուկ քայլ, իսկ եթե դու վերադառնում ես, արդեն քո դուրս գալը իմաստը կորցնում է։ Դիմել համահանրական դատարան, ես չգիտեմ, ելույթների ժամանակ սադրել, երեք դուք տեսաք մեր գործընկերներից մեկը տեղից ժպտաց, թե ինչ-որ բան ասեց, Տիկին Զորաբյան այնպես բղավեց, այդ տղան պատգամավոր ասում էր, ես բան չեմ ասել։ Այսինքն սադրել, անուններ տալ, փորձել մեզ ամեն ձևով հունից անելը, բայց դա արդեն նույնպես գիտենք, փորձելու են բոլոր հարցերով դիմել համահանրական դատարան, բոլոր ատյաներին իրենք դա չեն թաքցնում, թող դիմեն, մենք միայն ուրախ ենք։